Թուրքիան Հայաստանի սահմանը փակել է Ադրբեջանի համար ու բացելու է Ադրբեջանի համար։ Սա է իրողությունը։ Ասել է սահմանը կբացի այն ժամանակ, երբ որ Հայաստանն ու Ադրբեջանը այդ խնդիրները լրիվ իրենց լուծած լինեն։ Հիմա որ ասում եք ինչից եք ենթադրում, որ իրանք մեր ինքնության հետ խնդիր ունեն։ Բայց եթե չունեն, օրինակ, ինչի չեն ճանաչում ցեղասպանությունը, ինչի չեն ներողություն խնդրում եւ ասում եկեք բացենք նոր էջ, գնանք առաջ։ Ցեղասպանության ճանաչելը գիտեք ինչ է տալիս ինձ, ձեզ, մեր սերունդներին, որ մենք երաշխավորված լինենք, որ վաղը նորից չեն կրկնի։ Մի բան է սահմանը բացել ի հաշիվ ցեղասպանությունը օրակարգից հանելու, մի բան է, որ եղբայր, օրինակ, փակել ես սահմանը, բաց սահմանը, բայց ես չեմ կարող այդ իմ ռիսկը որ կա, որ դու մեկ էլ տեսար, որտեվ այդպիսինն ես դու, դու կարող ես ցեղասպանել, ես դա տեսել եմ եւ չես զղջում դրա մասին, ես դա օրակարգից չեմ հանում։ Ես կհավատամ եւ վստահ եմ նաեւ դուք կհավատաք, որ փոխվել է Թուրքիան եւ այլևս մեր ինքնությունը իրանց թիրախը չի, եթե իրենք այդ անեն եւ անկեղծ դրա համար զղջան։